Այսօր մենք ուզում ենք ավելի խոսել Սուրբ Հոգուց եւ ավելի պարզ, որովհետեւ շատ անգամներ կաշկանդվածությունը գալիս է այնտեղ, որտեղ Աստծո խոսքին մենք անտեղյակ ենք եւ լավ չենք հասկանում Աստծո խոսքից։ Ինչ եմ ուզում ասել Քրիստոսով, որ այսօր մենք նշում ենք Հոգեգանուստի օրը, որը որ իրապես տեղի է ունեցել առաջի անգամ առաքելների դարաշրջանում, երբ որ հավաքված էին Վերնատանը, եւ այսպես շարունակվելու է մինչեւ աշխարհի վերջը, մինչեւ վերջը։ Եվ այսօր մենք ուզում ենք ասել, որ ովքեր մկրտված չեն, այսօր նաեւ իրանց օրն է։ Եվ որ ուզում ենք կարդալ Եբեսացիս առաջի գլուխ 13-14 համարները, այսպես է գրված, որ նրանում, եւ դուք հուսացիք, երբ որ ճշմարտության խոսքը լսեցիք, ձեր փրկության ավետարանը, որին են երբ որ հավատացիք, խոստմունքի Սուրբ Հոգով կընկվեցաք, որ մեր ժառանգության գրավն է, մինչև ստացվածքի փրկությունը, նրա հառածը գովասանքի համար։ Քրեր եւ պայներ, այսօր այս մկրտությունները այլևս պետք չէ որ գաղտնի պահենք։ Որովհետև այսօր եթե նշում ենք Պենտեկոստ, ուրեմն պետք է ճշմարտությունը ասեն։ Եվ ի՞նչ է նշանակում, եթե որ ճշմարտությունը ասում ենք, մարդիկ կարող են չընդունել ու չընկալել։ Եվ այստի հասկացողություններ միշտ եղել են, բայց այսօր այն օրերը չեն։ Մարդիկ ավելի ահավոր պաշտում են սարսափելի ձևով սատանային, խոնարհում են նրա առաջ եւ չեն ամաչել։ Այսօր շատ շարժումներ կան սատանական, որ անգամ իրանց բունը դրել են Հայաստանի մեջ, եւ ոչ մեկը չի կաշկանդվում եւ դրա մասին չի հանդիմանում։ Բայց երբ որ բանը գալիս է, որ պիտի խոսենք Աստծուց, ճշմարտությունից, Սուրբ Հոգուց, այդտեղ գալիս է կաշկանդվածություն եւ երկմտություն։ Եվ մենք աղոթել ենք, որ այդ զորությունը չարի այսօր ստեղ չգործի Փառք Հիսուս Քրիստոսին։ Այսօր պետք է գործի հավատքի օդի Փառք Հիսուսին։ Այսօր Աստված ինչ որ նախասահմանել է, պիտի անպայման լինի։ Ինչպես շատ ենք ասել բարեկամներ, երկու դեպքում կարող է մկրտությունը տեղի չունենալ այստեղ այս վայրի մեջ։ Առաջինը, որ բոլորը Սուրբ Հոգով մկրտված լինեն, եւ երկրորդը, եթե մեկը չհավատա եւ չուզենա մկրտվել։ Եվ մնացած պարագաները, բարեկամներ, Աստված գործելու է եւ գործում է բար դրան ավիցանս ավիտենից։ Եվ այսօր ուզում ենք ասել, որ պատրաստվեք, եւ հատկապես այն հոգիները, ովքեր ուզում են այսպես խանդավառությունով մկրտվել Սուրբ Հոգով։ Եվ դա մենք ասում ենք Քրիստոսանով, որ դանք շատ կարևոր է։ Կարևոր եղել մեզ համար, մեր եղբայրների համար, մեր քույրերի համար, այսօր շատ կարևոր պիտի լինի քո համար։ Եվ մենք չենք դատապարտել այն մարդկանց, այն եկեղեցին, ովքեր չեն ուզում այս Սուրբ Հոգու պարգև ընդունեն, դա իրանց խնդիրն է։ Եվ մենք չենք դատապարտել այն մարդկանց, այն եկեղեցին, որտեղ մարգարեությունները շատ են, թող լինի, դա շատ կարևոր է։ Չենք դատապարտել այն եկեղեցին, որտեղ բժշկության պարգևներ ունեցողներ կան, ու թող լինի։ Եվ թող նրանք էլ չդատապարտեն, երբ որ մեր եկեղեցին բարեկամներ այս պարգևը գործում է։ Սա շատ կարևոր պարգև է Փառք Հիսուսին։ Եվ մենք շատ ենք վկայել, եւ այսօր է վկայում են, որ Սուրբ Հոգու մկրտությունից հետո իմ կյանքի մեջ շատ մեծ բաներ փոխվեց։ Եվ որ ես իմ կյանքի մեջ ռուսերենից բացի ուրիշ լեզուների ես չէի տիրապետում եւ չգիտեի, եւ անկած մի օր ընդստերկու թվականին կարանի դահլիճում ես հասկացա, որ ինձ մոտենում է գերբնական մի ուժ, եւ Հոգիս երբորն ասի, ես պետք է մկրտվեմ Սուրբ Հոգով։ Ու երբ որ այդ Սուրբ Հոգին եկավ իմ մեջ, մտավ, ես սկսեցի օտար լեզուներով խոսել Փառք Հիսուսին։ Այսօր շատերս են խոսում, եւ դու ես կարող ես խոսել բարեկամներ, չկա գայթակղություն ճշմարտությունը ասելուց։ Եթե ես մի բան եմ ուզում ասել, որ գրված է թղթերի մեջ, որ խաչի գայթակղությունը խափանված է։ Խափանված ես, երբ որ դու ճշմարտություն ես կարոզում, խաչ ես կարոզում, Քրիստոսի խոստ ես կարոզում, այնտեղ մարդիկ չեն կարող գայթակղվել, ընդ հակառակը մարդիկ շինություն են ստանում, Փառք Տիրոջը, եւ այդ Սուրբ Հոգին այսօր ներկա է, որսի քեզ մկրտի Սուրբ Հոգով։ Այսօր ես չեմ անում, որ ես կասկածեմ, կասկածը եկել է մեր մեջ անժամանակ,
երբ որ մենք հասկացել ենք, որ մենք ենք անում, երեսուր այդ բանը չի ստացվի։ Բայց այսօր կասկածը չի կարող գործել, բացառված է, որովհետև Աստված է անում, Փառք Աստծո։ Դա մենք չենք անում, դա մենք խնդրում ենք, մենք թաքում ենք, մենք փնտրում ենք, անող Աստված է, բարեկամներ, չի կարելի կասկածել։ Երբ որ Պետրոս առաքյալը ջրի վրով քայլեց և գնաց համարյա հասնում է Հիսուսին, մի պահ մտածեց այն մարդից, ինչ եմ անում, ես քայլում եմ, դու չես քայլում, Պետրոս, դա Աստծո խոսքն է քեզ քայլացնել տալի, և այդ պահին ինքը ընկնվեց, և Հիսուսը երբ որ ձեռքից քաշեց, ասաց, ինչի երբ մտեցիր, թերահավատ, այսինքն թերահավատությունը կասկածը գալիս է, երբ որ մենք վստահում ենք մեր ուժերին, երբ որ ասում ենք, ես պիտի անեմ, բարեկամներ, մենք չենք անելու, Փառք Հիսուսին, Աստված է անելու և Աստված կանի, Փառք նրան հավիտյանս հավիտենին, ուստի դուք պատրաստվեցեք, որ եւ վերջում այդ աղոթքերի մենք պետք է տեղ տանք, դա շատ կարևոր է, նորից եմ ասել, սա ժառանգության գրավն է, եւ նույն Եփեսացի 4-ում գրված է, որ դա փրկության օրվա համար է, բարեկամներ, մենք չգիտենք թե այդ օր ինչ դեր կխաղանի այս մկրտությունը, միգուցե շատ բաներում անհայտ է, բայց գիտենք, որ շատ կարևոր է, Փառք Հիսուս Քրիստոսին, ուրեմն քանի որ կարևոր է, կոչ ենք անում, ձեզ համար, մենք այդ Սուրբ Հոգին ունենք, մենք լավ ենք, մենք երջանիկ ենք, բայց ուզում ենք, որ դուք էլ ունենաք, այս կոչին անտարբեր մի անցնեք, աղոթքերը մի նայեք դուք կողքինով կա, ով չկա, մի հաշկանդի ասա, ես Սուրբ Հոգին ուզում ստանալ, ես ուզում եմ Տեր ջան այդ լեզուների պարգևը ստանամ, Փառք Հիսուսին, եւ կտա Տերը, Տերը երբեք սուտ չի խոսել, Փառք Հիսուսին, եւ շատ երկար տարիներ է, բարեկամներ, որ այս տոնի կապակցությամբ, երբ որ հավաքում են, չկա մի տարի շատեր, շատ երկար տարիներ, որ այս դահլիճի մեջ Սուրբ Հոգու մկրտություններ չլինեն, Փառք Աստծո, այսօր է բացառված այդ օր, այսօր է պիտի լինի, Փառք Աստծո, եթե մեր սրտերը բաց են, եթե խոնարհվենք կենդանի Աստծո առաջ, այո, եթե զգանք հոգով Սուրբ Հոգին այստեղ է, Հիսուս ուզում է հետո այդ Սուրբ Հոգին տալ, Հիսուսի կանքն է Սիրելի Հոգի, նա ուզում է, որ փրկության օրը այդ Սուրբ Հոգու մկրտության փորձառությունը քո մեջ այսօր դրսևորվի, համաձայն ես դու այսօր, ուզում ես ուստի ռիսկի լինի, մի ամաչի, ամոթդ մի կողմ շպատի, սա շատ կարևոր է, բարեկամներ, ես էլ եմ դահլիճը մկրտվել, ավելի շատ մարդիկ էին հավաքված կարանի դահլիճը, բայց ես ամեն մի բան մի կողմ դրեցի ու ես սկսեցի շատ բարձր աղոթել ու Սուրբ Հոգին եկավ իմ վրա, Փառք Տիրոջը, մարդիկ երկում են, ես աղոթում էի, մարդիկ աղոթում են, ես աղոթում էի, մարդիկ քարոզում են, ես աղոթում էի, որտեղ ես մկրտվել էի Սուրբ Հոգով, Փառք Աստծո, տաս պաս բարեկամներ, որ ճիշտ հասկանանք, այսօր քո օրն է, եւ կտեսնես, որ մկրտությունից հետո քո կյանք ավելի է փոխվում, կասկածները փառախում են, եւ երբեմն, երբ որ երիտասարդ էինք, երբ որ կասկած էր Գալիասոն նկատմամբ, ասում էի, այ չար սատանա, բայց Սուրբ Հոգու մկրտությունը, ես կյանքիս մեջ նման զորություն չեմ վայելել, նման հեզուներ չեմ խոսացել, բայց մկրտությունը ինչ է, որ Աստված սուտ է ու չկա, եւ այդտեղ հարկություն է գալիս էր մեր վրա, Փառք Աստծո, հավատքդ ավելի կմեծանա, ավելի կաչի, սա Աստծո պարգևն է, մարդունը չէ, բարեկամներ, Փառք Հիսուսի, բերեք ոտքի կայլին, միան լավ աղոթք անենք նախապատրաստական, պատրաստվի, սիրտդ բացի, այսօր քո օրն է, այսօր մեր օրն է, ալելույա։